Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 48։ Վարժություն 285։ Ինչ պետք է գրվեն ազատ վանդակներում։ Մենք նման օրինակ վարժությունը արդեն կատարել ենք։ Կատարելու ենք գործողությունը եւ պատասխանը գրելու ենք դատարկ վանդակում։ Սլաքները մեզ ցույց կտան, թե որ գործողությունից հետո որն ենք կատարելու։ Ես կասեմ միայն A տարբերակը։ Օրինակ 150-ը Կបաժանենք 10-ը կգրենք ներքևի վանդակում պատասխանը։ Ապա ստացված պատասխանը կបաժանենք 3-ի կգրենք աչք կողմի վանդակում, 50-ը կបաժանենք ներքևի աչք կողմի վանդակում ստացված պատասխանին ու կգրենք մեջտեղի վանդակում։ Բարժություն 286։ Արամն ունի 7 հատ 20 դրամանոց, 12 հատ 10 դրամանոց եւ 8 հատ 50 դրամանոց մետաղադրամ։ Այդ գումարով նա կարող է արդյոք գնել 650 դրամ արժողությամբ գիրք։ Նախ պետք է գտնենք, թե որքան գումար կա 아рами մոտ։ Դրա համար առաջին հարցով 7 անգամ 20 գործողությունը կկատարենք։ Ըստանանք 140։ Երկրորդ հարցով 12 անգամ 10 գործողությունը կկատարենք, կստանանք 120։ Երորդ հարցով 8 անգամ 50 գործողությունը կկատարենք, կստանանք 400։ Չորրորդ հարցով բոլոր ստացված պատասխանները կգումարենք իրար։ Իսկ վերջում կկատարենք համեմատություն։ Եթե մեր ստացած պատասխանը, վերջին պատասխանը մեծ է 650-ից կամ հավասար է դրան, ապա կկարողանա գնել 650 դրամանոց արժողությամբ գիրքը։ Իսկ եթե փոքր է, ուրեմն չի կարողանա։ Բ տարբերակը։ Արան ունի 2 հատ 200 դրամանոց, 8 հատ 20 դրամանոց մետաղադրամ։ Լրացուցիչ. որքան գումար է նրան անհրաժեշտ հեքիատների 1000 դրամանոց գիրք գնելու համար։ Դա ցял պետք է գտնենք, թե արայի մոտ որքան գումար կա։ Առաջին հարցով 2 անգամ 200 = 400, երկրորդ հարցով 8 անգամ 20 = 160, երրորդ հարցով 400-ին գումարած 160 հավասար է 560, իսկ 4-րդ հարցով 1000 դրամից կհանենք 560-ը եւ կիմանանք, թե որքան է աննաժեշտ հեկիատների գիրքը գնելու համար։ Վարժություն 287. Հաշվիր արտահայտության արժեքը։ Սա ինքնուրույն կհաշվեք ważutyun 288 hetavelu vorinakin yurakanchur shurjani hamar kazmir havasarutyunner orinakum tesnumenk verevi tivv tarberutyunne nerkevum bazhanelin yev bazhanararn greluenk havasarutyunere yev lutsenk petke hishenk kanona bazhanarara khanorthov bazmapatkelis artyunkum statsvumay bazhanelin Մենք գրելու ենք 720-ը բաժանած 8-ի հավասար է։ Պատասխանը գրելու ենք աչք կողմի դատարկ վանդակում։ Հետո 720-ը բաժանած արդեն աչք կողմի վանդակի թիվը կգրենք հավասար է 8-ի։ Կբազմապատկենք ներքևի երկու թվերը, կստանանք դարձյալ 720-ը։ Նույն ձևով 350-ը։ 350-ը բաժանած 5-ի պատասխանը կգրենք ձախ կողմի վանդակում։ Ապա 350-ը կբաժանենք ցախ կողմի վանդակի ստացված թվին, կստանանք 5։ Վերջին երրորդ եւ չորրորդ հարցերով կբազմապատկենք ներքևի երկու թվերը եւ կստանանք 350։ Վարժություն 289։ Ավտոմեքենան երկրորդ օրն անցավ 180 կիլոմետր, որը երկու անգամ ավելի է առաջին օրվա անցած ճանապարհից։ Որքան ճանապարհ է անցել ավտոմեքենան այդ երկու օրում։ Նախ կգտնենք, թե որքան է անցել առաջին օրը։ Դրա համար 180-ը կբազմապատկենք 2-ով։ կստանանք 360։ Ապա 365-ը կգումարենք 180 եւ կստանանք, թե երկու օրում որքան ճանապարհ է անցել։ Օրագիրն արժե 420 դրամ, իսկ տետրը 6 անգամ ապակաս։ Որքան պետք է վճարել մեկ օրագրի եւ երկու տետրի համար։ Նախ եկեք գտնենք տետրի արժեքը։ 420-ը բաժանած 6-ի հավասար է 70, նշանակում է 1 տետրը արժե 70 դրամ։ Երկրորդ հարցով՝ երկու տետրը որքան կարժենա։ 2 անգամ 70 = 140, իսկ երրորդ հարցով կգումարենք 1 օրագրի եւ 2 տետրի արժեքները։ Այսինքն 420-ին կգումարենք 140։ Պատասխանն էլ կլինի մեր խնդրի պատասխանը։ Հայկը ապիկից փոքր է 10 անգամ, իսկ հայրիկից 5 անգամ։ Որոշիր Հայկի եւ հայրիկի տարիքները՝ իմանալով, որ ապիկը 60 տարեկան է։ Քանի որ Հայկը 10 անգամ փոքր է ապիկից, նշանակում է առաջին հարցով կգտնենք 60-ը բաժանած 10-ի։ Եվ կստանանք Հայկը 6-ը տարեկան է։ Հայրիկից փոքր է 5 անգամ, նշանակում է 6-ը պետք է բազմապատկել 5-ով՝ իմանալու համար հայրիկի տարիքը։ Բաժություն 290։ Տեղափոխիր միայն 1 հաշվեձողիկ այնպես, որ գրկի տանաս հավասարություն։ Քանի որ 10-ին գումարած 8-ը հավասար է 18, հետեւաբար 8-ի 1 հաշվեձողիկը կտեղափոխենք 10-ի մոտ և կստանանք 11-ին գումարած 7 = 18։ Բաժություն 291։ Աստխանիշերը փոխարինիր համապատասխան տվանշաններով։ Գումարման գործողություն է։ 4-ին ի՞նչ գումարենք, որ ստանանք 1։ Հետևաբար, քանի որ 1-ը 4-ից փոքր է, հետևաբար պետք է գումարենք այնպիսի թիվ, որ ստանանք 11։ Իմանալու համար 11-ից կհանենք 4, կստանանք 7։ Ներքևում կգնենք 7։ Քանի որ 4-ից 7 1-ը կգրենք, 1-ը կհիշենք։ Դարձյալ նույն հարցն է։ 4-ին ինչ պետք է գումարենք, որ ներքևում 1 ունենանք։ Եկեք հիշենք, մենք ունենք մտապահած եւս 1 թիվ։ Նշանակում է, պետք է ստանանք այնպիսի թիվ, որին կավելացնենք այդ 1-ը։ Նշանակում է, պետք է ստանանք 10-ը, որպեսզի ավելացնենք 1-ը, գրենք 11, 1-ը մեկ, գրենք, 1-ը հիշենք։ Հետևաբար 10-ից կհանենք 4-ը, կստանանք 6։ Երկրորդ դատարկ վանդակում կգրենք 6։ 4-ին կգումարենք 6, կստանանք 10։ 1 մտապահած թվել ունենք, կստանանք 11, 1-ը կգրենք, 1-ը կհիշենք։ 2-սի -ին ոչինչ չունեն գումարելու, բայց ունենք մտապահած 1 թիվ։ Դա կավելացնենք 2-ին եւ կստանանք 3։ կգրենք պատասխանի տողում։ 366-ին գումարած 6-ին պետք է գումարենք 1-որ թիվ եւ ստանանք 4։ Այսինքն պետք է ստանանք 14, 4-ը գրենք, 1-ը հիշենք։ Դրա համար 14-ից կհանենք 6, կստանանք 8։ 8-ը կգրենք, աստղանիշի փոխարեն։ Ապա 14-ից դարձյալ պետք է հանենք 6, որպեսզի իմանանք, թե ինչ են գրելու աստղանիշի փոխարեն, բայց հիշում ենք, որ այդ 14-ը ստացել ենք մեր մտապահած 1 թվի շնորհիվ։ Հետևաբար նախ կհանենք այդ 1 թիվը։ 14-ից հանած 1, 13, 13-ից հանած 6, 3-ին գումարելու ոչ մի թիվ չունենք, բայց ունենք մտապահած 1-ը։ Կստացվի 4։ 600-ից հանած 600-ից 600 ոչինչ չենք կարող հանել, որ պեսի ստանանք 2, հետևաբար բաժքը վերցնենք 6-ից։ 10-ից հանած 2, 8։ 8-ը կգրենք Աջ կողմի աստղանişի փոխարեն։ Քանի որ մենք 4-ը ինք վերցրել 6-ից, հետեւաբար առաջին զրոյի մոտ ունենք 10-ը թիվը, բայց դրանից մեկը տվել ենք երկրորդ զրոյին, նշանակում է մեզ մոտ մնացել է 9։ 9-ի ցանած 2 = 7։ 7-ը կգրենք երկրորդ տվի փոխարեն։ 6-ից մեկը բաժքենք վերցրել նշանակում է մեզ մոտ մնացել է 5 թվանշանը։ Դա կգրենք պատասխանի աստղանişին բ տարբերակը 12-ից հանած 4 հավասար է 8 8-ը կգրենք 4-ի եւ 2-ի մեջ տեղում 12-ի 2-ը կա արդեն 1-ը մտապահել էինք դա գումարել ենք երկրորդ 2-ին հետեւաբար կհանենք 12-ից հանած 1 11 11-ից կհանենք 4 կստանանք 7 Ենթակա գренко առաջին աստղանիշի փոխարեն։ Մեկն էլ ունենք հիշած եւ պատասխանում կլինի 522։ 555-ից հանած 18-ից 15-ից հանած 8 7։ Աջ կողմի վանդակի փոխարեն պոխ, կգրենք 7։ Քանի որ 5-ից 1-ը բաժքենք վերցնել մեզ մոտ մնում է 4։ -սը. 100-ից բաժք կվերցնենք, 14-ից կհանենք 8, կստանանք 6։ 6-ը կգրենք առաջին աստղանիշի մոտ։ Իսկ առաջին կետում ունենք 5, որից 1-ը բաժք էինք դվել նշակումը ունենք 4։ 4-ը կգրենք պատասխանի աստղանիշի փոխարեն։